Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Ֆրանսիայի նախագահ Էմանյուել Մակրոնի հետ հեռախոսազրույցի ընթացքում ընդգծել է Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքի ապօրինի արգելափակման հետևանքով Լեռնային Ղարաբաղում հումանիտար ճգնաժամի օրեցօր խորացումը, ինչպես նաև շեշտել դրա հաղթահարմանն ու լուծմանն ուղղված քայլերի անհրաժեշտությունը, հաղորդում է կառավարության մամլոյց ծառայությունը։ Պաշտոնական Բաքուն այսօր հայտնել է, թե 2 բեռնատարով 40 տոննա ալյուր է ուղարկում Լեռնային Ղարաբաղ Աղդամ Ստեփանակերտ ճանապարհով։ Ադրբեջանական լրատվամիջոցների համաձայն բեռնատարներն արդեն Աղդամում են, ապագործակալությունը տեսանյութ է հրապարակել, որում երևում են թարմ ասֆալտապատ մայրուղու վրա կայանված 2 բեռնատարներն ու բազմաթիվ այլ ուղևորատար մեքենաներ, ինչպես նաև մի խումբ մարդիկ։ Բեռնափոխադրման փորձը կազմակերպած ադրբեջանական կարմիր մահիկի նախագահ պատգամավոր Ռուս Ասլանի խոսքով մոբիլիզացվել են կամավորներ մարդասիրական բեռը տեղ հասցնելու համար։ Արցախի նախագահի խոսնակ Լուսինե Ավանեսյանը ավելի վաղ հայտարարել է, թե բեռնափոխադրման շուրջ արցախյան կողմի հետ որևէ պայմանավորվածություն չի եղել։ Կանադայի արտգործնախարար Մելանի Ջոլին Եվրամիության խորհրդի նախագահ Շարլ Միշելի հետ քննարկել է Լեռնային Ղարաբաղում առկա իրավիճակը, երկու պաշտոնյաները հանդիպել են Բլեդի ռազմավարական համաժողովի ընթացքում, այլ մանրամասներ կողմերը չեն հաղորդել։ Անցած ամիս Կանադան հայտարարել է Հայաստանում Եվրամիության առաքելությանը միանալու մտադրության մասին, ընդգծելով, որ Օտտավան հավատարիմ է Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ քաղաքական լուծմանը և տարածաշրջանում կայունության ապահովմանը։ Թուրքական Հաբերթուրք հեռուստաընկերության տվյալներով Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանը Սոչի կժամանի սեպտեմբերի 4-ին Պուտինի հետ քննարկելու հացահատիկի գործարքի ճակատագիրը։ Ռուսաստանյան տաս գործակալությունն էլ վկայ է կոչելով իր դիվանագիտական աղբյուրները, հայտնում է, որ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովն ու Թուրքիայի արտգործնախարար Հական Ֆիդանը երկկողմ հանդիպում կունենան Մոսկվայում օգոստոսի 31-ին, սա Ֆիդանի արտգործնախարարի պաշտոնում առաջին այցը կլինի Ռուսաստանի մայրաքաղաք։ Վագներ ռազմական մասնավոր ընկերության ղեկավար Եվգենի Պրիգոժինին հուղարկավորել են Սանկտ-Պետերբուրգի Պորոխովսկու գերեզմանատանը, հայտնել է գործարարի մամլոյց ծառայությունը, հաղորդվում է, որ ավիաավթարի հետևանքով մահացած Պրիգոժինի թաղման արարողությունը տեղի ունեցել փակ ռեժիմով։ Չելաբինսկի մարզում Ռուսաստանի հատուկ ծառայություններին պատկանող մի 8 ուղաթիռ է կործանվել, ինչի հետևանքով 3 մարդ է զոհվել։ Ռուսաստանյան աղբյուրների համաձայն վթարի հնարավոր պատճառը կարող է լինել ուղաթիռի սարքավորումների խափանումը։ Ռուսաստանն անում է ամեն հնարավորը, որպեսզի մյուս երկրները, այդ թվում Չինաստանը և Հնդկաստանը, շարժվեն դեպի Հարավային Օսիայի և Աբխազիայի ճանաչման ճանապարհով, ծխինվալում այսօր հայտարարել է Ռուսաստանի Դաշնային խորհրդի միջազգային հարցերով կոմիտեի նախագահ Գրիգորի Կարասինը։ Չինաստանը և Հնդկաստանը ճանաչում են Վրաստանի տարածքային ամբողջականությունը հուլիսի վերջին, էլ Պեկինն ու Թբիլիսին ռազմավարական գործընկերության հաստատման մասին համատեղ հայտարարություն են ընդունել, դրանում կողմերը վերահաստատել են հարգանքը բոլոր երկրների ինքնիշխանության, անկախության և տարածքային ամբողջականության նկատմամբ։